Ամերիկան մեծ պետությունը եւ ընդհանուր առմամբ ասենք որ ով էլ այնտեղ լինի նախագահ գոնե արտաքին քաղաքականության մեջ շատ մեծ փոփոխություններ տեղի չունենա։ Այն է հարցը թե այդ անձինք ովքեր այսօր ընտրվելու են նախ Հիլարի Քլինթոնը եղել ժամանակին պետք հարթուղար Տրամպի այսպես ասենք թե կուզենց այդ Քլինթոնի այդ բանավեճերի ընթացքում մենք տեսանք որ նա պարզապես գաղափար չունի թե աշխարհը ինչ է կարող մեկ եւ երկրորդը մենք տեսնում ենք այդ այսպես ասենք հավանականության խոլերը հա որ հրապարակում են մենք տեսնում ենք որ Տրամպը գրեթե շանս չունի այսօր ընտրվելու միացյալ նահանգների նախագահ այլ է Սենատի և Կոնգրեսի պարագան, այնտեղ հանրապետականները կարող են նույնիսկ ամրապնդել իրենց դիրքերը։ Այնպես որ մենք ունենանք դեմոկրատ նախագահ և ըստ ամենայնի հանրապետականները Կոնգրեսի երկու պալատների նկատմամբ էլ իրենց հսկողությունը կպահպանեն։ Հայաստանի համար դե իհարկե Հիլարի Քլինթոնը մի անգամ արդեն պետք հարթուղար լինելու ժամանակ եղել է արդեն Հայաստանում և կարծում եմ որ Քլինթոնի նախագահ դառնալով դա նոր շունչ կարող է հաղորդել նախ և առաջ հայ-ամերիկյան հարաբերությունները և երկրորդը դա կարող է նաև նոր շունչ հաղորդել տարածաշրջանային զարգացումների հատկապես կապված Ղարաբաղյան կոնֆլիկտի կարգավորման հետ և կապված նաև հայ-թուրքական հարաբերությունների հետ համենայն դեպս դա այն ոլորտներն որով Քլինթոնն անձամբ է զբաղվել պետք հարթուղար լինելը իհարկե դա տեղի էլ կունենա հաշված կապված թե ինչ իրողություններ այդ պահին կդասավորվի հա ասենք այս ընթացքում նրա նախագահության ընթացքում այնպես որ կապված տեսնենք